Ոչրագործների զենքերը նախորոք էին բերվել ազգային ժողով, Լյովա Եղիազարյան։ Հանրապետություն կուսակցության անդամ Լյովա Եղիազարյանը Facebook-յան իր էջում գրել է. Ցուցմունքներ կան, որ հոկտեմբերի 27-ին Նաիրի Հունանյանն ազգային ժողով է մտել բաճկոնով, որի տակ անհնար էր թաքցնել ինքնաձիգը, նշանակում է, որ զենքերը ազգային ժողով են բերվել նախորոք։ Նախաքննական մարմինը փորձաքննության չէր ուղարկել ԱԺ-ին պատկանող և ԱԺ մուտք գործող անձերի անձնական օգտագործման մեքենաների բեռնախցիկների օդը։ Մասնագետները հավաստիացնում էին, որ ինքնաձիգի յուղը մի քանի տարի կարող է մնալ բեռնախցիկի օդի մեջ։ Դատարանում առաջարկեցի վերցնել մեքենաների բեռնախցիկների օդի նմուշները և կատարել սկեպտրալ փորձաքննություն։ Այդ առաջարկը անակնկալ էր և մեղադրողների կողմից արժանացավ դիմադրության և մերժվեց առանց լուրջ փաստարկի։ Հաստատվեց այն կարծիքը, որ ոչրագործների զենքերը վաղորոք էին բերվել ազգային ժողովի շենք։ Պուտինը հիշեցնում է, որ հայ-ադրբեջանական խնդրի հեռակառավարման վահանակը Ռուսաստանի ձեռքին է։ Ղարաբաղի սահմանների հետ կապված իրավիճակի կարգավորումն առանց Ռուսաստանի մասնակցության հնարավոր չէ, որովհետև սահմանների խորհրդային քարտեզները գտնվում են ՌԴ գլխավոր շտաբում։ Այս մասին հայտարարել է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը Վալդայ միջազգային ակումբի նիստում ունեցած ելույթի ժամանակ, նշելով, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային խնդրի լուծումը պահանջում է փողզիչումներ։ Ըստ Պուտինի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները ցուցաբերել են քաղաքական իմաստություն, դադարեցնելով արյունահեղությունը Ղարաբաղում։ Այսօր անհրաժեշտը պայմաններ ստեղծել երկարաժամկետ կարգավորման համար, դա հնարավոր է միայն այն դեպքում, եթե երկու երկրներն էլ գնահատեն խաղաղ գոյակցության առավելությունները։ Այնուհետև տրանսպորտային երկաթուղիներն ու տնտեսական կապերը տարածաշրջանում կբացվեն, ինչը պայմաններ կստեղծի ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի անվտանգության համար։ Իրավիճակը Ղարաբաղում մինչև այժմ էլ հաջողվում է պահպանել, թեև այն առանց միջադեպերի չի անցել, սակայն դժվար է պատկերացնել իդեալական պատկերը այսքան տարվա թշնամությունից հետո, ասել է ՌԴ նախագահը։ Քաղաքագետ Հակոբ Բադալյանը Civic KTM-ի հետ զրույցում անդրադառնալով ՌԴ նախագահի հայտարարությանը նկատեց, որ դրա նպատակը Պուտինի կողմից կողմային մեկ անգամ եւս հիշեցնելն է, որ հայ-ադրբեջանական խնդրի հեռակառավարման վահանակը Ռուսաստանի ձեռքին է։ Հիշեցնում է պարզապես պրոֆիլակտիկայի նպատակով, իսկ թե հատուկ ինչ անհրաժեշտություն է առաջացել, դժվար է ասել։ Մենք տեսնում ենք, որ իրադարձությունները բավականին դինամիկ են զարգանում ոչ միայն ռեգիոնի շուրջ, այլև ընդհանրապես աշխարհակաղակական համատեքստում, եւ չենք բացառում, որ այստեղ հնարավոր է առաջանան նման հիշեցումների անհրաժեշտություններ։ Համենայն պսա կարևոր է արձանագրելու համար, թե ինչ նպատակներով է Պուտինը հիշեցրել Ռուսաստանի ձեռքի լծակը, ասաց քաղաքագետը, ավելացնելով, որ դրանից զատ մեծ հաշվով Պուտինի հայտարարությունը արտահայտում է իրականությունը։ Խնդրի լուծման ելակետ, եթե դիտարկում են քարտեզները, ապա այո, այդ քարտեզները Ռուսաստանի մոտ են, որոնց վրա կարող են քննարկումներ ծավալել սահմանազատման հետ կապված։ Այս իրավիճակում ըստ Բադալյանի հարց է ցակում, եթե կան հայ-ադրբեջանական սահմանազատման սահմանագծման գործընթացի աջակցության այլ միջնորդներ, ապա նրանք ինչ ելակետ կարող են առաջարկել կողմերին, հասկանալի է, որ Հայաստանն ու Ադրբեջանը երկողմ ձևաչափով չեն կարողանալու լուծել խնդիրը, քանի որ կոնֆլիկտայինությունը չափազանց մեծ է։ Երկողմ տարբերակը բացառվում է, հետևաբար որևէ միջամտություն նախուսափելի է։ Ըստ այդմ, եթե դիտարկում ենք ՀԿ-ԵՄ ԱՄՆ միջնորդությունը, ապա հետաքրքիր է, թե այդ տարբերակների ելակետերը որոնք են, մեթոդամանությունը որն է, մեկնարկային մեխանիզմները որոնք են, որով կարող է կյանքի կոչվել նրանց միջնորդությունը, ասաց Բադալյանը, ավելացնելով, որ կասկածում է, որ թվարկած պոտենցիալ միջնորդներից կարող են առաջիկայում որևէ կոնկրետ առարկայական առաջարկներ հնչել, ինչն էլ հիմք է տալիս կասկածելու, որ կողմերի պատրաստակամությունը կոնֆլիկտում միջնորդի դեր ստանձնելու իրական է։ Միևնույն ժամանակ, քաղաքագետի խոսքով, ի վերջո Հայաստանն ու Ադրբեջանը պետք է որոշեն, թե ում միջնորդությամբ են իրենք պատրաստ սահմանազատման և սահմանագծման գործընթացը սկսել։ Բացի մի կողմ դնելով այն հանգամանքը, թե ինչ գործոնների հիման վրա են որոշում Հայաստանն ու Ադրբեջանը, դրանից զատ շատ կարևոր է, թե ինչ են Հայաստանի և Ադրբեջանին առաջարկում մյուս միջնորդական հավանականություն ունեցող խաղացողները։ Եվ քանի որ չկա այդ կոնկրետ առաջարկը, ապա ես խիստ կասկածում եմ, որ կա հայ-ադրբեջանական սահմանազատման և սահմանագծման իսկապես ծանր բեռ հանդիսացող գործընթացը, սեփական ուսերին վերցնելու պատրաստակամությունը։ Դա մեծ հաշվով թողնված է Ռուսաստանի ուսերին։ Ռուսաստանը մի կողմից ստիպված է այդ բեռը կրել, մյուս կողմից փորձում է ցույց տալ, որ ինքն է որոշողը, որոշիչ, դերակատարան այդ հարցում, եզրափակեց Հակոբ Բադալյանը։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի պատգամավորներ, այս խնդիրը իրոք մտահոգի չէ։ Եվ ես ունեմ անհամեստությունը լայն կապեր սփյուռքում, և ամիսներ տևող անհանգստություն են ինձ հայտնում իմ ընկերները այնտեղ, որ մտածված քաղաքականություն է վարվում վարկաբեկելու այս հիմնադրամը, և մարդկանց մոտ անվստահություն սերմանելու, որ չարժի, որ հիմնադրամը գումարներ ստանա, քանի որ ան չարաշահվում է։ Սա ես համարում եմ սրիկայություն։
կարա ընդդիմության խնդիրն է խոշորացուցի տակ վերցնել իշխանությանը եւ գտնել ու մատնանշել թերությունները, դա շատ օգտակար աշխատանք է, ողջունում եմ, հենց դա ընդդիմության առաքելությունից մեկն է իհարկե եւ շատ օգտակար, բայց թացը չորի հետ խառնել եւ կշեղվեմ, պակաս սրիկայություն չի, երբ պատվիրակությունը պաշտոնական լինում է արտասահմանում եւ այնտեղ ցուցադրվում է արհամարանք այդ պետության պատվիրակության հանդեպ, կազմակերպելով կներեք այդ բարյամար դեբոշներ, սա էլ է սրիկայություն, երբ որ կարելի է ընդունելություն խնդրել, հանդիպել, պահանջներ ներկայացնել եւ այնպես չի, որ այս հանձնաժողովը եթե ստեղծվում է ընդդիմության ցանկությամբ, որը ես ողջունում եմ, մենք պակաս շահագրգիռ չենք ուսումնասիրելու եւ համոզվելու, եղել են չարաշահումներ, թե ոչ, դա ձեր մենաշնորը չի, բոլորով կմասնակցենք ու կհամոզվենք, սխալներ կլինեն, պատասխանության կկանչենք, սխալներ չենք հայտնաբերի, կհասկանանք, որ սրիկայություն չի կարելի անել, այնպես որ սրիկայության մասին խոսելիս մի քիչ զգուշ եղեք, շնորհակալ եմ։ Գերան Մանուկյան։ Կուսակից ընկերներ, համակիրներ, ավականու թեկնածուներ, ողջունում եմ բոլորիդ այս կարևոր մեկնարկի համար, ես համարում եմ, որ այսօրվա մեր հանդիպումը պիտի մի յուրօրինակ սկիզբ դառնա, որ մենք կարողանանք ինտենսիվացնենք քարոզարշավի տեմպերը, քննարկելու ենք մեր անելիքներին վերաբերող մի շարք հարցեր, իհարկե մի մասը կտեսանկարահանվի, մի մասը արդեն առանց տեսախցիկների քննարկենք։ Խնդիրը շատ պարզ է, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը խորհրդարանական ընտրություններից հետո տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների համար բարեփոխումներ իրականացրեց եւ մենք փորձում ենք Հայաստանում ամրացնել տեղական ինքնակառավարումը, ժողովրդավարությունը տեղերում։ Սա մեր քաղաքական նպատակն է, մեծ նպատակը։ Քաղաքական ուժի համար շատ կարևոր է հանրապետության այս կարևոր քաղաքում, որովհետև Կապան իր մեծությամբ հանրապետության գրեթե 4-րդ կամ 5-րդ քաղաքն է, եթե չեմ սխալվում, վերջապես ամրացնել նաև մեր կուսակցական բջիջները։ Այսինքն, սա միայն քաղաքապետի եւ ավականու ընտրություն չէ մեզ համար, նաև մեր թիմի ինքնադրսևորման, Կապան քաղաքի բնակիչների համար ճանաչելիության ապահովման եւ իհարկե խորհրդանական ընտրություններում մեր հաջողությունները նաև տեղերում ամրացնելու նպատակով։ Սա քաղաքական նպատակ։ Իսկ ավելի կարևոր նպատակը դա մեր քաղաքացիների համար ավելի լավ կյանք ու ապագա ունենալուն նպաստելու համար մենք մասնակցում ենք այս ընտրությունների, որովհետև կառավարությունը բոլոր հնարավորությունները իրականացրել է 3 տարվա ընթացքում, որպեսզի հանրապետության բոլոր հատվածներում իրականացվեն ներդրումներ։ Հսկայական աշխատանք է կատարվել մեր կողմից, որը ամենևին տեսանելի չի, որ կատարվում է իշխանության կողմից, կառավարության ծրագրերի մասին խոսք անգամ չկա լայն հասարակության մեջ։ Սա նաև նրանից է, որ մենք արել ենք մեր անելիքը, արել ենք մեր պարտավորությունները եւ խոսել ենք քիչ դրա մասին, արել ենք ավելի շատ։ Իսկ հիմա մենք ուզում ենք այդ ամենը անել մեր տեղական թիմի միջոցով, ճիշտ խողովակով, ինստիտուցիոնալ խողովակով։ Եվ ձեր նախընտրական, մեր նախընտրական ծրագիրը Կապան քաղաքում ըստ էության արտացոլում է կառավարության ծրագիրը տեղում։ Այս փոխկապակցվածությունը շատ կարևոր է եւ մենք այս ընտրության քարոզարշավի ընթացքում պիտի մարդկանց հրամցնենք իրականությունը եւ մեր անելիքներն ու սպասելիքները քաղաքացիների հետ քաղաքացիական պայմանագիր կնքելու արդյունք։ Սա պիտի լինի մեր ամենակարևոր շեշտադրումներից մեկը։ Մենք ունենք քաղաքական խոստումներ, քաղաքական թիմը նախընտրական պրոցեսում հանդես է գալու նաև իր ծրագրով ու խոստումներով եւ դա յուրօրինակ պայմանագիր է լինելու մեր եւ կապանցիների միջեւ, մեր քաղաքական թիմի եւ Կապանի քաղաքացու միջեւ։ Մեզ հաջողություն եմ մաղթում
Եվ կարծում եմ, որ մեր համատեղ և միասնական աշխատանքը այդ հաջողությունը մեզ համար ապահովել է։ Շնորհակալություն։